Այսօր հունիսի 19-ն է, ինչպես տեսնում եք, մեկ շրջանականոց ընտանիքները ավելանում են, ինչպես նաև պետք է որ հիշեք, եթե նախորդ տեսանյութերը նայել եք, 49 համարի արկղում տեղադրված էր մեկ շրջանակ առանց մոր, որին մենք շպրիցի մեջ նույն օրը, հաջորդ օրը ավելացրեցինք բեղմնավորված մայր։ Հիմա ես փորձեմ ցույց տալ, թե ինչպես են մոմաթերթը կրծում և մորը բաց թողնում, և շարունակությունը կցուցադրենք բեղմնավորված մորը, որը որպես հարազատ մայր ընդունվել է ընտանիքի կողմից։ Արկղը բարձր է, թորնիկը չի կարող նկարել, ես կիչեցնեմ արկղը և շարունակությունը կնկարահանենք։ Զգուշությամբ իջեցնում ենք արկղը, կաշխատենք շատ արագ, որպեսզի տրվի նույն տեղը։ Կրծած մայրապտուկը, ներողություն, կրծած մոմաթերթը, մեծ անցք, որը արդեն ապացուցում է, որ մորը ընդունել են։ Հիմա մենք կհանենք շպրիցը, որի մեջ տեղադրվել էր բեղմնավորված մայրը։ Եվ կփորձենք գտնել նշագրված մորը, բեղմնավորված։ Հա, խնդրեմ, մոտիկից փորձի բանը։ Մայրը, որպես հարազատ մայր ընդունվել է, և մենք շարունակություն այս ընտանիքի բախտին կանդրադառնանք մինչև օգոստոսի վերջ, և դուք կտեսնեք, թե ինչպես մեկ շրջանակով կարելի է ստանալ նորմալ ձմեռացում գնացող 5 շրջանականոց, հնարավոր է նաև այստեղ չտեղավորվի և տեղափոխենք մեծ արկղ նորմալ ընտանիք։ Արկղը մենք կդնենք նույն տեղը, հաջորդ տեսանյութը տվյալ փորձի մասին օգոստոսի վերջ։